Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է որ Ռուսաստանը ծրագրում է լրացուցիչ զորքերի մոբիլիզացնել նոր խոշոր հարձակման համար։ Կիևը շփոթներ շարունակ ասում էր որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ծրագրում է քարքադրել ևս մեկ զանգվածային զորակոչ եւ փակել սահմանները ցույց տալու տղամարդկանց փախչել զորակոչից։ 100 հազարավոր տղամարդիկ արդեն լքել են Ռուսաստանը սեպտեմբերին Պուտինի հայտարարած առաջին մոբիլիզացիայից հետո։ Մենք կասկած չունենք որ Ռուսաստանի ներկայիս բոլոր նրանց, ում կարող է փորձելու շրջել պատրազմի ալիքը եւ գոնե հետաձգել իրենց ճարտությունը։ Մենք պետք է տապալենք ռուսական այս սցենարը։ Ահաբեկիշները պետք է պարտվեն։ Նրանց նոր հարցակման ցանկացած փորձ պետք է զախողվի։ Գիշերեն կամանորի ղիշերը Ուկրաինական զորքերի հարվածից Մակեյևկայի Զորանոցում տասնյակ զինակոջիքներ են սպանվել։ Պուտինն անցյալ ամիս ասել էր, որ հետագա մոբիլիզացիայի քարիք չկա։ 3 շաբթի սակայն Միխոպ կանայք, ովքեր ներկայանում են որպես ռուս զինվորների այրիներ, կոչ են արել Պուտինին տղամարդկանց զանգվածային մոբիլիզացիա սկսել, ինչը կարող է նշան լինել, որ Կրեմլում դիտարկվում է դրա հավանականությունը։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր штаբը հայտարարել է, որ վերջին 24 ժամվա 85 բազмаթիվ հրթիռային հարված 3 քաղաքներում՝ գրամատորսկում, զապարոժիայում եւ խերսոնում։ Կանխակայացական զոհեր ասվում է զեկույցում։ Ուկրաինայի գլխավոր штаբը նաեւ հայտնել է, որ ռուսական զորքերը շարունակում են կենտրոնանալ Բախմուտի շրջանում առաջխաղացման վրա։ Այն մի քանի ամիս է ռուսական հարձակումների հիմնական թիրախն է, եւ այնտեղ երկու կողմերը կարող են հազարավոր զինվորների կորցնել ինտենսիվ մարտերում։ Զելենսկին ասել է, որ կշարունակի ապավինել արևմուտքի աջակցությանը։ Գերմանիայի արտաքին գործ չկա բացի Ուկրաինայի կորցանումից հավելելով որ կարևոր է շ առնակել զենք մատակարարել կիևին